Գևորգ եպիսկոպոս Սարոյանը երկար տարիներ զբաղվում է անվանի հայագետ, աստվածաբան, փիլիսոփայության և աստվածաբանության դոկտոր, պրոֆեսոր Երվանդ Տեր-Մինասյանի ժառանգության ուսումնասիրությամբ։ Նրա նախաձեռնությամբ Մայր Աթոռն արդեն տպագրել է ընդհանուր եկեղեցու պատմություն աշխատությունը, որը որպես դասագիր կիրառվում է Գևորգյան հոգևոր ճեմարանում։ Օրերս հայ իրականության մեջ առաջին անգամ լույս տեսավ Երվանդ Տեր-Մինասյանի Հայոց Եկեղեցին գիրքը։ Բավական անտիպ աշխատություններ ունի, եւ անտիպ աշխատություններ եւ հսկայական ժառանգություն, որ ժամանակին հատկապես նախքան սովետական շրջանը ժամանակի մամուլում է հրատարակվել, հիմնականում աստվածաբանական եկեղեցագիտական ողվածության աշխատություններ են, որ այսօր էլ արդյական են ոչ միայն հայագիտության, աստվածաբանության ու եկեղեցու պատմության ուսումնասիրության համար, այլ նաեւ հենց բուն Գևորգյան հոգևոր ճեմարանի կրթական կյանքը համապատասխանաբար կազմակերպելու իմաստով։ Սրբազանի խոսքով Երվանդ Տեր-Մինասյանի այս աշխատությամբ կարելի է ամբողջական պատկերացում կազմել մեր եկեղեցու աստվածաբանության վարչական կառուցվածքի մշակութաստեղծ առաքելության մասին։ Հեղինակն այն գրել է խորհրդային ռեժիմի օրոք և պատահական չէ, որ այս աշխատության անվանումը բացակայում է նրա տպագիր և անտիպ գործերի ցանկում։ Գործը հայտնաբերվեց իր աշխատանքային պայուսակից, երկու գործ։ Մեկ սա էր, մեկ էլ իր հին հունական և միջնադարյան քրիստոնեական փիլիսոփայության պատմություն դասընթացը, որը նույնպես պետք է ասել, որ ավարտին է հասցրել, այսինքն էլի կարող ենք տպագրել, հիմա դրան ենք արդեն ձեռնամուխի եղել։ Երվանդ Տեր-Մինասյանի Հայոց Եկեղեցին գրքի խմբագիրը ճեմարանի պատմական աստվածաբանության և հումանիտար առարկաների ամբիոնի վարիր Ավետիս Քալաշյանն է։ Տպագրությունը նվիրված է Գևորգյան հոգևոր ճեմարանի հիմնադրման 140-ամյակին։ Սովետական ռեժիմը շատ անարդար ձևով իր հետ շատ անարդար վարվեց, բայց ինքը իր կոչմանը, այսպես ասած, միշտ հավատարի մնաց ու առեց այն, ինչ որ պիտի անել։ Ուրեմն հուշերում ինչ է գրում, այս խոսում է իր լավատեսության մասին։ Իսկ երբ ժամանակը գա, ես էլ իրավունք կունենամ բիբլիական Սիմոն ծերունու նման ասելու. «Արդ արցակյա ըստ ծարայես քո տեր, ի խաղաղություն, զիտեսին աշքիմս փրկություն ազգիս Հայոց, իմ արտախոխող բռնավորած և իգազանաբարով և հանողորմ հալասչած մերոց»։ Լուսինե Բալյան, Վարդգես Մանուկյան, Եկեղեցական կյանք։